Մենք Թեհրանից չենք գալիս, մենք Երևանից ենք Թեհրան գնում։ Ընտանիքս այնտեղ է, չենք վախենում։ Մեր ընկերներն ու ընտանիքի անդամները դուրս են եկել Թեհրանից։ Մենք մտադրություն չունենք մնալ այստեղ, չենք ուզում մնալ այստեղ, ուզում ենք մեր ընտանիքներին, մեր ընկերներին միանալ Իրանում։ Իմ մտահոգությունն այն է, որ իրենց հետ չեմ, կարոտն է իմ մտահոգությունը։ Իրանի ու Իսրայելի միջև լարվածությունից իմ մտերիմները չեն վախենում, բայց մեր կարդացած լուրերը վատն են։ Վստահ եմ, Իսրայելը ոչինչի չի կարողանա հասնել։ Մենք հավատում ենք Իրանին։ Բոլորը դուրս են եկել Թեհրանից, տարբեր ուղղություններով են գնացել, այլ երկրներ չեն գնացել։ Դա շատ թանկ է, մարդիկ չեն կարող իրենց թույլ տալ։ Ուղղակի Թեհրանից են հեռու գնացել։ Դեպի հյուսիսային նահանգներ, այնտեղ, որտեղ կարող են ապահով զգալ։ Ես 2 օրից Վիեննայից շարժվելու եմ Ցյուրիխ, դստերս մոտ։ Մտերիմներս բոլորը մտահոգ են, չգիտեն ինչ է լինելու, մտահոգ են։ Մենք բարդացրինք այս պարզ կյանքը։ Իսրայելի ու Իրանի ղեկավարությանը կուզեմ ասել, հերիք է պատերազմել, բավական է։ Նաև Իսրայելի ժողովրդի համար, որոնք կորցրին երիտասարդությանը, իրենց ընտանիքներին, մեծ թվով ավերածություններ եղան։ Եվ նույն ձևով Իրանի համար, ընդհանրապես բոլորին է այն վերաբերվում, տարբերություն չկա։ Պատերազմը ոչ մի երկրի օգուտ չի բերում։ Աստված իմ, հաղթողներ չկան, միայն ավերածություններ, չքավորություն, միայն խնդիրներ։ Աստված տա ամեն ինչ խաղաղությամբ պսակվի, արդեն չգիտեմ։